հավաքում։ Ինչի՞ տնկարանի կորիզ, տնկարանի համար, այո, արդեն։ Արդեն տնկարանի գործողությունները մենք սկսեցինք։ Հոկտեմբերին այս կորիզները չորացնենք մինչև հոկտեմբեր, եւ հոկտեմբերին արդեն ստեղծելու ենք կրթահամալի սեփական տնկարանը։ Հոկտեմբերի վերջ, որը հետագայում ապահովելու է մեր ամբողջ կրթահամալի տարածքով եւ մեր մեծ այգու համար արդեն բերքատու ծառեր որպես։ Իսկ ինչու ընտրեցիք հենց այս ծիրանը։ Որովհետեւ մեր մասնագետը մոտ որ մենք այսօր եկել ենք, Արամի տնկարան, Արամը խորհուրդ տվեց, որ այս վայրի ծիրանի կորիզները հենց ամենաիդեալական ծնողունակությունը բարձրացրած։ Ամենաիդեալական ապակա տնկիների համար սերվա։ Մենք հավաքում ենք այն ծիրանը, որի կիլոգրամը 1000 ինչ-ի՞ էր։ 1500 դրամ։ Մի քիչ էլ զվանանք, ցորացնենք։ Ահա, դնենք։ Ահա, իրոք։ Սի կամ, ահա, կտորի մեջ շնչով։ Բարև ձեզ, ես Էդգար եմ, 5 տարեկան։ Ես շատ եմ սիրում բարի յույթ։ Բարի կտերը հանում եմ, ես այնց հետը հավաքել եմ կտերը։ Բարի կսար։ Մեր մրգի յութը չմորարա, որ պետք է գոտիկը չկցեր։ Պետք է պահե դրեն հողի մեջ, որ ինքը ծարաջ, ինքը ծար կարող է։